օրերն է կարճացնում, եկա տունեմ ինքը իր օրերը։ Ես ասել եմ, ես ընտրությունները ցույց տվեցին, որ Սերժ Սարգսյանը կմահանա իշխանության մեջ։ Հիմա դա որ օրը կլինի, ինքը չգիտի, վատ է, որ ինքը չգիտի, լավ է, ինքը չգիտի, բայց մենք էլ չգիտենք, բայց նկատում եմ, ես որ դա ցես չի մնալու, ակնհայտ է, որտեղ հերոս մարդը, որը իրոք մենք պիտի հպարտանային Սամվել Բաբայանով, ես ու տեսնում ենք ինչ, բայց համոզված եմ, որ ամեն ինչ վերջանալու է, Սամվել Բաբայանը դուրս է գալու, Սերժ Սարգսյանը այդ տղան չի չակերտավոր, որ ասենք ինքը կարողանա, որտեղ ես համոզված եմ, ես հետընտրական գործընթացները լինելու է, ես ուղղակի անիմաստ է, որտեղ սա ի վերջո հետընտրական ընտրությունների արդյունքները չի միայն բողոքարկում, հետաքրքրում ժողովրդի ընդվզումը, դա վիճակի հետակապված, դա կապված է այն ամենի հետ, ինչ որ կատարվել է Հայաստանում, երբ որ տարածք են փորձերը, երբ որ զոհ է եղել, երբ որ ի վերջո բոլոր ոլորտներում ձախողումներ է եղել, հնարավոր չի, որ 5% մաքսիմում ունեցող ուժը 55 ստանա։ Դա ասեմ, ակնհայտ է սխալը որտեղ է եղել, որտեղ են խաբել, դա ուրիշ խնդիր է, բայց մի բան ակնհայտ է, որ Հայաստանը ապագա ունի եւ Հայաստանը առանց Սերժ Սարգսյանի եւ Միքայել Մինասյանի։ Իսկ չեք ասի Սամվել Բաբայանի այս ձերբակալությունը միայն քաղաքական նպատակի հետ ապնդում, այստեղ դու քրեական որևէ տար չես։ Չէ, ես քրեական որևէ տար չեմ, այսինքն որ գնա կարա Սամվել Բաբայանի նեղադին ասած Սիրիայում քիմիական զենք օգտագործելու համար, որտեղ Սամվել Բաբայանին եթե դուք շփվել եք, ինքը շատ բարձր որ ասում է խելքի տեր մարդ է, ոչ միայն որպես ռազմական գործ, ինքը շատ ոշտված մարդ է, ինքը հասկանում է, որ իր հեռախոսները լսում են, ինքը այդքան պրիմիտիվ չի, եւ Սարգսյանը եթե բանը Սամվել Բաբան եթե խնդիր ունենար, որ ասում է ինչ որ նման ձևով հարցուցելու, ինքը ձևը գտներ ուրիշ ձևով, բայց ես համոզված եմ ինքը Հայաստանի քրկությունը չի տեսնում սրան միջոցով։ Իսկ ԱԱՀ-ի տարածած հաղորդագրության համաձայն Սամվել Բաբայանն ընդունել է առնչությունը Իգլայի ներկրման, սա ինչքանով է արժանահավաք ձեր համար։ Իմ համար կգնում եմ ես որևէ, որ ասեմ, հայտարարության որևէ պետական մարմնի չեմ հավատում, որովհետև ես համոզված եմ կգնում եմ Սամվել Բաբայանը ձերբակալությունը քաղաքական, ինքը իր հիմնական առաքելություններն է, որ կփորձում էր միավորել բոլոր քաղաքական ուժերին նախընտրական շրջանում, միջև ընտրությունները, ես գիտեմ բոլորի հետ ինքը հանդիպել է, նույնիսկ գիտեմ ով ինչպես է արդարացել, որ չի միանում, մեկ ասել է Սերժ Սարգսյանը հերսկանիցի, մեկ ասել է հանդարտ ընկերները, մերոնք չիմանան, որ ասենք հանդիպել են, այնպես որ Սամվել Բաբայանից վախենում են հենց դրա համար, որ ասենք ինքը միավորող դերա, որտեղ ինքը անվերապահ ընդունվում էր բոլորի կողմից, եւ այդ իմաստով այսօր էլ բոլորը հասկանում են, որ ընտրություններով չի միայն հարցերը լուծված, ասենք այդ ընտրական գործընթացը դա ֆորս մաժորային վիճակը գալու է մի օր, եւ այսօր ես ասում եմ հարաբերական անդորա վիճակը, բայց բոլորը ամեն ինչ գիտեն, բոլորը գիտեն, որ վերջո ինչքան էլ ասենք հիմա իշխանությունը փորձում է ձգձգելով այդ մանդատները տալը, հասկանում են, որտեղ Սերժ Սարգսյանը ոչ մեկի չի վստահ, ինքը անգամ վաչոյին չի վստահ, հասկանում են, դրա համար ասենք ինքը վախենում է, մարդը որը հենվել է դավաճանների վրա, ինքը գիտի, որ այդ մարդիկ մի օր իրեն կդավաճան, դրա համար ասենք ինքը, իմ որ ասում է, այդ ֆորս մաժորը կարա վերևից լինի, ֆորս մաժորը կարա դրսից լինի, ժողովրդից լինի, բայց հարցն է, որ ապագա չունի Սերժ Սարգսյանը, իր օրերը հաշված են, ուղղակի ինքը ինչքան շուտ գնա, այնքան իր համար ավելի հեշտ կլինի հետագա տարիներ, հիմա դա բանտում կանցկացնի, թե չգիտեմ տնային կալանքը, դա կարևոր չի, բայց կարևորը, որ ինքը պիտի մտածի նաև այն օրերի մասին, որ երբ որ իշխանության չի։ Բան Հասյան, հիմա ընտրական շրջանն ավարտվեց, ավական ընտրություններն էլ երբ որ ավարտեն, հետ ընտրական շրջանն էլ ավարտվի, Սամվել Բաբայանին բաց կթողնեն։ Չէ, խնդիրը վտանգը կնվազի ձեր դրամատիկը։ Այդ ավական ընտրությունները դրանք երկրորդական բաներ են, ով որ մասնակցումը լեգիտիմացնում է, որովհետև ես չգիտեմ ինչ են ուզում ցուստան մասնակիցները, ըստ վերաբերումա դիմադիր կոչվող ուժերի, որովհետև անիմաստ է, հասկանում եք, 2009 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը 2008-ի մարտի 1-ից հետո 9 թվականին մասնակցեց ավական ընտրության գլխավորի ցուցակը եւ պարտվեց Գագիկ Բեգլարյանին։ Այսինքն հիմա ընդհանրապես այս մասնակցությունը, ասենք, եւ ելքը եւ ասենք բանը, Երկիր Ծիրանին վրա կգրվի այն ձայները, որ պետք չեն հանրապետականի, կգրվի իրանց վրա։ Հիմա դրանք իրանք դրանից գող կլինեն, թե չէ դա արդեն ուրիշ կտիր։ Ես մտածում դրանից երկրի վիճակը չի լավանա, դրանից Հայաստանը ժողովրդավարական չի դառնա, եւ դրանից ասենք որևէ քաղաքացին ավելի լավ չի զգա։